Հայկական շոու բիզնեսում առաջին դեպքը չէ, որ ամուսնությունից հետո հայտնիների ոչ հայտնի կողակիցը աստիճանաբար մեծ հայտնիություն է ձեռք բերում։ Դա իհարկե իրեն սոցիալական էջերում ակտիվությամբ է պայմանավորված։ Սևակ Ամրոյանի կինը պարբերաբար իրենց ընտանեկան զբոսանքներից հրապարակումներ է անում կամ պատասխանում է հետևորդների հարցերին, ինչը բնական է, շատ է հետաքրքրում հասարակությանը։ Օրերս Քրիստինան տեղադրել էր իր ստացած գեղեցիկ ծաղկեփունջը և օրվա մի քանի կադր ամուսնու հետ։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։